Ողջույն, իմ շատ սիրելի հետևորդներ։ Այսօր միասին պատրաստելու ենք շատ համեղ մակրել տեսակի ձուկը լավաշով։ Հարգելիներս, պատրաստվում է շատ արագ, ընդամենը 30 րոպեում ունենք այսպիսի համեղություն։ Մեզանից պահանջվում է համեմել ձուկը և տեղադրել ջեռոց, հարգելի հետևորդներ։ Նաև շատ քիչ բաղադրիչներ են անհրաժեշտ։ Դուք էլ փորձեք այս բաղադրատոմսով և ինքներդ կտեսնեք, թե ինչպիսի համեղ և հյութեղ ձուկ է ստացվում։ Հարգելի հետևորդներ, այս գեղեցիկ և շատ համեղ ձուկը պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է 100 գրամ ձիտապտղի յուղ, 1 ճաշիկ գտալ կարմիր աղացած պղպեղ, մի փոքր սև պղպեղ և համեմունքների խառնուրդ։ Եթե ցանկություն ունեք, կարող եք ավելացնել նաև կծու պղպեղ։ Եվ իհարկե աղ հարգելիներս, այս բոլորը կխառնեմ, կթողնեմ մի կողմ և կսկսեմ արդեն մշակել ձուկը։ Ձուկը արդեն նախապես լավ լվացրել եմ մաքրելուց հետո հարգելիներս, հիմա փոքր կտրվածքներ եմ անելու և համեմելու եմ այն։ Ընթացքում նաև մեծ անհրաժեշտ կլինի թարխուն, կարակ և իհարկե կարմիր գինի։ Հետևեք հարգելիներս և կտեսնեք, թե ինչպես եմ այն համեմում։ Ինչպես տեսակ արդեն ձուկը լավ համեմեցի, թարխունը և կարակը տեղավորեցի ձկան մեջ, իսկ հիմա փայլատի թեղ եմ բռել տապակի վրա, այնուհետև մեկ մեծ լավաշ, որի մեջ փաթաթելու եմ մեր մակրել տեսակի ձուկը։ Հարգելի հետևորդներ, կտեղավորեմ ձուկը լավաշի մեջ, այնուհետև նորից կարմիր գինով կհամեմ, կփաթաթեմ և կտեղավորեմ ջեռոց։
հարգելի հետևորդներ, ընդամենը 30 րոպեյով 200 աստիճանի ներկո։ Ահա եւ համայրա վերջացնում ենք, կիտրոնի շերտեր եմ տեղավորվում կտրվածքների մեջ, կհամեմեմ նաեւ կարմիր գինով, կփաթաթեմ լավաշի մեջ, այնուհետև փայլատի տեղով լավ կծածկեմ ու կտեղավորեմ ջեռոց։ Սան րոպե անց բացում ենք փայլատի տեղը, թողնում ենք եւս 10 րոպե, որպեսզի լավաշը եւս կարմրի, եւ ահա մեր ձուկը պատրաստ է։ Եվս 10 րոպե եւ մեր ձուկը արդեն պատրաստ է մատուցման։ Հարգելիները, ստացվում է շատ-շատ համեղ, անպայման փորձեք այս բաղադրատոմսով եւ ինքներդ կհամոզվեք։ Խորհուրդ եմ տալիս անպայման շաբաթը գոնե մեկ անգամ ձուկ պատրաստեք, որովհետեւ դա շատ կարեւոր է ձեր օրգանիզմին։ Հարգելիներս, հիշեցնեմ նաեւ, որ պետք է մատուցել անպայման կիտրոնի հյութով, ստացվում է աննկարագրելի համեղ։ Հարգելիներս, դե ինչ հիշեցնեմ նաև, որ եթե դեռ չեք բաժանորդագրվել, անպայման բաժանորդագրվեք, սեղմեք զանգակի կոճակը եւ հավանեք, որպեսզի բա չթողնեք ոչ մի համեղ բաղադրատոմս Նարեի խոհանոցից։ Դե ինչ, հարգելիներս, մնացեք բարով, եղեք միշտ առողջ, հաջողություն։